Թերևս անակնկալ չէր այսօրվա ԱԳՆ-ի մոտ բռնությունների ալիքը, չնայած որ Սրբազանը հայտարարեց, որ ոստիկանների հետ զրույցից հետո, ոստիկանապետի հետ զրույցից հետո, կարծես թե ոստիկանները հակված չեն բռնության, բայց հրաման կա։ Ինչ է կարծում այնուամենայնիվ, ինչու այդ բախումները տեղի ունեցան։ Կարծում եմ մայիսի 26-ից հետո մեր երկրում արգա է երկիշխանություն։ Եվ մայիսի 27-28 հաջորդո օրերը, եթե հետևենք, կնկատենք, որ ամեն օր կատարվում է մի դեպք, որտեղ այդ երկիշխանության դարերը երևում են։ Մենք նաև այս վայրակության զուգահեռ միաժամանակ ոստիկանության զսպվածություն ենք տեսնում։ Այնպես չէ, որ նրանք հազարներով գալիս են և հիմնականում չեն միջամտում, չեն խանգարում ֆիզիկապես, հիմնականում։ Մենք նախկինում գիտենք, ինչպես էին միջամտում, խանգարում։ Ուստի կարծում եմ, որ շատ նուրբ օրեր ենք ապրում, ամեն օր փոփոխություններով լի։ Վստահ եմ, որ Գորքի տակ չերևացող գործընթացներ են գնում ի օգուտ հայ ժողովրդի։ Նկատի ունեք ներքին խմորումներ կան քաղաքացիական պայմանագրում իշխանության վերնախավ։ Փաշինյանը գործնում է իշխանությունը։ Իմ կարծիքով գործրել է, նա չի ուզում համոզվի այդ փաստի հետ եւ իր վերջի, այսպես ասած, շարժ ու սևերն է փորձում անել անհավասարագշիր, որը վտանգավոր է։ Եվ այստեղ Սրբազանի գլխավոր առաքելությունը նաև այս փուլում, կարծում եմ, փոփոխություն այնպես արվի, որ լինի անցնցում։ Հեշտ չի, այդպիսի մի բադուհաս, երբ մեր երկրի ղեկավար կառավարիչն է, այդ բադուհասի օրոք փոփոխություն կատարես, անցնցում, շատ բարդ է, շատ դժվար է, բայց ես լավատես եմ, որ Սրբազանի մոտ այդպես հաջողվելու է։ Պարոն Սեֆիլյան, չեմ կարող չհարցնել, արևմտամետ մի շարք ուժեր, ովքեր կոալիցիաներ են ձևավորում եւ այլն, ԱԺԲ-ին մեղադրում են, ասում են՝ դուք կանգնել եք ռուսամետ ուժերի կողքին։ Հիմա ովքեր են ռուսամետ, ովքեր ռուսամետ չեն, հիմա շարժումը ռուսամետ է, ռուսամետ չէ։ Ես դա ուզում եմ մի կողմ թողնել։ Ուղղակի ուզում եի անդրադառնանք այս մեղադրանքին։ Ինչու է այդպես ստացվել։ Նախ ես ձեր մատնանշած արևմտամետ շրջանակներին ճագերդի մեջ կվերցնեի։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցին, նախ ասեմ, որ Ռուսաստանը գնում է մեր տարածաշրջանից, անկախ մեր ցանկությունից։ Ռուսաստանը գնում է մեր տարածաշրջանից։ Եվ այժմ արգա է, երբ Ռուսաստանը գնում է մեր տարածաշրջանից, բնականաբար ովքեր են պատրաստվում ներխուժել, թուրքական կողմը։ Սա հստակ երևում է։ Մենք արդեն դարուց ավել է այս արգա իշխանություններն բնութագրում ենք որպես թուրքամետ իշխանություններ։ Այժմ թուրքայենտագա, հա, թուրքամետ էլ չեն, արդեն թուրքայենտագա իշխանությունները։ Բնականաբար բոլոր ուժերը, որոնք դեմ են, որ մեր երկիրը թուրքացվի, պիտի կորզակցեն, ոչ թե միացուլվեն, միասնական դառնան, այլ հստակ օրագարկի շուրջ կորզակցեն։ Սա քաղաքական ամենա, այսպես ասած, հա, դա ինչպես ասեմ, շատ բարձ քայլ պետք է լինի բոլոր շրջանակների կողմից, ոչ թե պետք է զարմանան, թե ինչու այսօր արևմտամետն ու ռուսամետն ու այլ ուժեր իրար հետ կարողանում են, ընդհանրապես սա հասունության նշան է, բայց ես ասեմ ցեզ, որ մենք այդ հասունությունը չենք ունեցել երկար դարիներ։ Եվ այստեղ այս հարցում Սրբազանի գերբարի արգայությունը շատ օգնող է, եւ իրոք այս գերբարի հայտնվել այս օրագարկով, այս նպատակով մեր համար բանը ընձա է, հա, իվերուստ ընձա է, գուցե այդպես, հա, ազոմատը խառն է, այո, աշխարհակաղակական վերջի տասավորումների պատճառով այժմ մեր ապակա իսկական ճաշնագիստների նաև օգնությամբ է լինելու փոփոխությունները այստեղ թուրքական կողմին զսպելու համար, բայց միաժամանակ այստեղ միայն այդ աշխարհակաղակական անկամանքը չի, այլ նաև, ինչպես ասենք, շատերը երբեք չեն հավատացել հայ ժողովրդի վերածնման, ես շատ նմանեցնում եմ այս օրերը
մեր ժողովրդի վերաձննդի, որովհետև եթե լսեք Սրբազանի ելույթները, նա շատ խորքերն է բրբդում, կանդում, շարժում, հա, մեր արմատներն է ջրում, էդում, որը 30 տարի է քաղաքական տաշտում այդ որակի քաղաքապարական համամարտկային ազգային խոսույթ չի եղել։ Այդ պատճառով շատ կարևոր է, որ շարժումը օր առաջ հասնի իր հաջողությանը, այսպիսի առիթ պիտի պատճառել, եւ այժմ մենք չենք խոսում անցումային փուլի փոխանցագությունից։ Մենք ասում ենք, եկեք այժմ խոսենք միայն այն բաների մասին, որոնք պիտի օգնեն օր առաջ ծերբազատվել գլխավոր բադուհասից։ Հերացվի, հետո արդեն փոխանցագային իմաստով ով ինչ առաջարկ ունի, որ քաղաքական ուժը ներգրավենք, բայց այստեղ ամենակարևոր անգամանքը, որ հայտնվել է մի գերբար, որ ասում է, ես ստանցնում եմ պատասխանատվություն, այդ ձանր պատասխանատվություն անցումային փուլի, մենք գիտենք ինչպեսի վիճակում է մեր երկիրը։ Եվ միաժամանակ ես ճանաչում եմ քաղաքական հավակնություններ, այսինքն այդ անցումային փուլի ավարտին դա գլինի 6 ամիս, թե 1 տարի, թե 1.5 տարի, պիտի լինի ընդրություններ, ձևավորվի նոր իշխանություն, եւ այդ գարանտը չեզոքության դվյալ անստավորությունն է։ Սա կդած երևույթ է, պիտի գուրգուրալ, պայպայել եւ օժանդակել ամեն ինչով, եւ արիթից օգտվելով ես մեր ժողովրդին գոչեմանում լինել առավելապես ակտիվ, առավելապես արցագուրտ վերցրեք ձեր գործերից, դասատուլ արեք կամ գործատուլ արեք, մասնակցեք այս կարևորագույն գործին։ Պարոն Սեֆիրյան, բայց եւ մտայնություն կա, որ արևմուտքը պաշտպանում է Նիկոլ Փաշինյանին։ Սա այդպես է։ Այսինքն արևմուտքը գողմ է, ասենք ֆրանսիան գողմ է, որ Հայաստանը տրկանա։ Հիշում եք Ֆրանսիան ինչպիսի հայկական օրակարգեր է բարձրացնում։ Հիշում եք Մանուշյանի օրակարգը, ով դա հայամայքը արեց, դա ոչ, ֆրանսական պետությունը նոր հիշեց Մանուշյանի արգայությունը, եւ դա պատկամ է, չէ՞, ժողովրդին։ Բոլորովին վերջերս Հայաստանը մեր մեծ Բրիտանիայի, նո միգուցե հակատուրք Ֆրանսիան համաձայնվի Հայաստանը թրկանա։ Դուք ֆրանսան եք ասում, բայց օրինակ բոլորովին վերջերս Հայաստանում էր Մեծ Բրիտանիայի, եթե չեմ սխալվում, արտաքին հետախուզության պետը, Եվրամիությունն է ողջունում սահմանազատումը, Միացյալ Նահանգներից են ողջունում։ Շատ նաև դերեգուտային դաշտը այնքան խառնված է, միաժամանակ դեզինֆորմացիան այնքան շատ է, այսօր մենք հազիվ կարողանում ենք գովնորոշվել ինչ է կատարվում, շատ բարդ է, վիճակը, բայց այստեղ ես երբ քչարաչ խոսեցի մեր իսկական դաշնակիցների արգայությունը, այստեղ իրենց շահերը եւ մեր շահերը համընկնում է, դա եւ վերաբերում է Եվրոպային, անցնես Ֆրանսիայի, դա եւ վերաբերում է Իրանին, եւ դա եւ վերաբերում է Միացյալ Նահանգներին, դա եւ վերաբերում է Հնդկաստանին եւ Հունաստանին։ Սա անկախ մեզնից այդ շահերը համընկնում են, մեզ մնում է ունենալ ազգային գլուխ Երևանում, եւ այս հնարավորությունները, հնարավորություններից միայն կարելի է օգտվել, այլ ոչ թե վնասվել։ Իսկ միջև այն ժամանակ, որ Թուրքիայի ենթակա իշխանություն են, մենք ամեն օր գործնելու ենք։ Շնորհակալություն։ Հայաստան հայրապետին մեկ անգամ չէ, որ մեղադրել են Ռուսաստանի գործակալ լինելու մեջ, նաև նա պարգև ստացավ Ռուսաստանի նախագահից։ Ձեզ չի խանգարում այս հանգամանքը, արդյոք դուք եկեղեցին համարում եք ինքնուրույն անկախ կառույց աշխարհակաղակական որևէ կենտրոնից։ Ոչ, մեզ չի խանգարում, եւ մենք պիտի սովորենք լինել քաղաքական։ Մենք մեր ժողովրդի, մեր հայրենիքի շահերը պիտի փասենք ամեն բանը վեր։ Եվ եթե որևէ շրջանագի հետ այդ կորձակցությունը ի օգուտ իմ ասած շահերին է, հանկիս պիտի կորտակցի։ Պիտի լինեն քաղաքական։ Էմոցիան պիտի տնել մեկ կողմ, կամ ասեգոսեները, այս ում կորձակալն է, այն ում կորձակալն է, եւ այլն։ Մեկ կողմ ենք տոնում։ Իսկ ինչ վերաբերում է եկեղեցուն, եւ այս իմաստով եւս բադահական չէ, որ Սրբազան հայտնվել է։ Ինչու հայտնվեց այս գերբարը, որովհետև մեզ հայերիս այս 30 տարիների ընթացքում չի հաջողվել քաղաքական տաս ձևավորել։ Չկա քաղաքական տաս։ Խայդարակ բարակ դվածություն, անհանդուրժողականություն, ոչ քաղաքական մտնոլորտ,
ոչ մեկը ոչ էլ չի կարողանում խոսել։ Բարձ է որ դժտամի մի դոկտորի այդ ամեն ինչից։ Եկեղեցի քաղաքականներ կան թե քաղաքական ուժերը։ Եկեղեցի միշտ էլ քաղաքական է։ Վերջապես այս բանը քաղաքական ոչ քաղաքական այդ խայտարակ թեման էլ մի գոմ թողնենք, շատեր հա, չէ, շատեր խառնում են գուսակցականն ու ոչ գուսակցականը։ Ոչ գուսակցականին ասում են ոչ քաղաքական։ Չէ, միշտ պետք է լինել քաղաքական։ Գյանքում ամեն ինչ քաղաքական է։ Իսկ Սարդարաբադային օրերում պետք է լինել վերգուսակցական, բայց անպայման քաղաքական։ Իսկ ինչ էի ուզում ասել, ուզում եմ ասել, որ մեր նաև բախտը բերել է, ինչքան էլ որ մեր եկեղեցին այս տարիների որպես հաստատություն վերջի 11-ին մենք գիտենք, որ շատերս դժգոհ են, ինչպես մեր բազմաթիվ հաստատություններ հիվանդ վիճակի մեջ է, ինչպես մեր ժողովուրդը հիվանդ վիճակ։ Մենք բոլորս քաղաքականապես հիվանդ վիճակի մեջ ենք, այդպես էլ այս հաստատությունը հիվանդ վիճակի մեջ է։ Բայց բարեբախտաբար այնքան մի հիվանդ չէր, որ մտներ այս ձանր բերի տակ եւ ինքը դառնար միավորողը, համախմբողը։ Սա պիտի գիտակցեն բոլորը։ Բոլոր քաղաքական ուժերը անխտիր։ Եվ ըստ էմի կարևոր անգամանք, ով բոլորի մեջ նաև կան ղերբարներ, որոնք անցած, հա, դասնամյակներում ունեն վատ համբավ։ Այդ մարդիկ նաև պիտի գիտակցեն, որ իրենք պետք է լինեն օկնողի թերում, առանց առաջ գալու։ Օկնողի թերում օկնեք, ինչով կարող եք։ Անշուշտ։ Նաև դրա ֆիոդալ են անվանում Բագրատ Սրբազան եւ այս լավ հումորով ներկայացնում է Սրբազանը։ Հոգեորական նշանակում ֆիոդալներ ճոր, հա, այսինքն երևի այստեղի մարդկանց եկեղեցու ճոր է անվանում Նիկոլ Փաշինյանը, չէ՞ գիտեք, որ իշխանությունը կա։ Այդ մագարտագի մարդկանց հետ, այսինքն Նիկոլ եւ իր ընկերներ, ներողություն, պետք չէ բանավեճի մեջ մտնել։ Այնտեղ, հա, բարձունագության քերիշխում է։ Բարձունագությունն է քերիշխում։ Այնտեղ չգիտեն կյանքը ինչ է, ինչ խորքերում ինչ կա, նրանք այդ նյութական հարթությունից բացի ուրիշ ոչ բան չեն տեսնում։ Բարեբախտաբար այսօր եկել է Սրբազանը հագագշրելու այդ նյութաբաշտական մեր առօրյային, որի գլխավոր պատճառներն է, մեր պատճառներից մեկը եղավ Արցախի գորուստի, եւ եթե այսպես շարունակենք, եղածը պիտի կորցնենք։ Բայց ինչպես ասեցի, ես լավատես եմ, ոչ միան չեն կորցնելու, եւ կորցրած ենք վերականգնելու, ավելին ենք վերականգնելու։ Շնորհակալություն։